ծայրնասիրության այն մոդելը, որով մենք մեր հայրենիքը սիրել ենք, այդ բովանդակություն նրա համար է, որ մենք հայրենիք չունենանք, այլ սիրենք, տենց տեսական, տեսական հայրենիքներ ունենանք ու սիրենք, պատից կախած ունենանք, կենացների մեջ ունենանք, տորթերի վրա ունենանք, իսկ գետնի վրա չունենանք, ինչն էլ մեր պատմության, մեզ հետ տեղի ունեցել վերջին քանի հարյուրամյակում, Հայաստանի Հանրապետության շահերից կբխեր, որ ես չլինեի հայրենասեր։ Դա ամենամեծ վնասն է, որ ես տվել եմ, այն սերը, որը ես տածել եմ իմ երկրի, իմ ժողովրդի նկատմամբ։ Բայց պրոբլեմը ոչ թե նա, որ ես սիրել եմ և սիրում եմ, այսինքն սիրել եմ և սիրում եմ, որովհետև այն ժամանակ ուրիշ կերպ էի սիրում, հիմա ուրիշ կերպ եմ սիրում։ Պրոբլեմը ոչ թե այն է, որ ես սիրել եմ մեր երկիրը, մեր ժողովուրդը, ամեն բան, որը կապված է հայի և հայկականության հետ, այլ պրոբլեմն է, որ այդ սիրո բովանդակության հեղինակը դուք չեք, ես չեմ, դա կայսերական սիրո կայսրության կողմից ձևակերպված սերա ներդրված մեր մեջ։